բոլորին չափսավորեն։ Բանխաշման ընդհանուր խաղի մասին դեր տպավորությունները, մեկնաբանությունները եւ ինչի խաղը սկզբում մի տեսակ խաղը չէր ստացվում։ Եթե մի անգամ ժամանի ստացվի։ Խաղը դա գավաթի խաղը։ Ունենք այն որ միշտ պետք է մտածենք երկու խաղ։ Կարծում եմ ընդհանուր մենք ունենք առավելություն մասնավորապես երկու խաղակեսին, մեր առավելություն շատ մեծ էր։ Ու կարող ավելի մեծ հաշիվ գրանցվեր։ Նորմալ է։ Խաղավարշում սիմուլյացիայի համար դերում քարտ ստացավ ձեր ֆուտբոլիստը, բայց այդտեղ ոնց կմեկնաբանեք այդ դեպքը, թե չկար սիմուլյացիա։ Չեմ կարող ասեմ, պետք է տեսակություններ նայենք։ Ես չեմ կարող ասեմ։ Ինձ թվաց որ ամեն դեպքում հիմա չի տվել, հետին է տվել, չեմ կարող ասել, պետք է ամբողջ տեսակությունը նայեմ։ Երկրորդ խաղն էի խաղում երեք պաշտոնով, կարելի ասել այսօր ավելի լավ ստացվեց։ Ճիշտ է, ճիշտ եք նկատել, խաղից խաղ ավելի լավ է ստացվել, դու ես նշել եմ, որ կա սկզբունք մեր պաշտպանությունը, մասնավորապես մեր մոտ, բոլիսները պետք աստիճանաբար ավելի լավ հասկանան ու մենք շատ հուսալի կլինենք, հետևը դեմնել ավելի սուր ֆուտբոլ։ Հայ պարոն Խաշմանյան, Արամ Հովսեփյանը չկարողան մասնակցել։ Ցավոք սրտի երկու հատ վնասվածք ունեն, երկուսն էլ չկարողացան մասնակցել։ Արամ Հովսեփյանն եկել Մալաքյանը նորից խնդիրներ ունի, երկուսն էլ շատ կարևոր խաղացողներ են մեզ համար, բայց դե ինչ անենք, տվյալ պահին ոչինչ չենք կարող անել, պետք է ունենք այն ֆուտբոլիստները, որոնց պետք է օգտագործենք։ Լավ կլինի, որ շուտ ապակինվեն, բայց այսօր խնդիրներ են։ Ես նշել եմ, որ խնդիրներ կունենանք մինչև դեկտեմբեր, դու արդեն լավ կարելի։ Ինչքանով կարանք էֆեկտիվ լինենք մինչև դեկտեմբեր, ցույց կտա մոտ ապագան։ Տեսնենք։ Արամ Հովսեփյանը հնարավոր է արդեն ամսականություն կարողանա խաղալ։ Ունենք շատ կարևոր խաղ, ունենք երկու օր հետո, ոնց է առաջնություն, ոնց է հանգստացել է, շատ մենք ավելի թարմ կլինի, մենք էլ խնդիր ունենք, որտեղ երկու օր հետո խաղում ենք, վերականգնումը շատ բարդ կլինի այդ խաղը, բայց կփորձենք, եթե հնարավոր կլինի, կամ մաքսիմում վերականգնենք, որ այդ խաղն էլ լավ դրսևորենք մեզ, բայց նորից եմ ասում, բանալց ունի առավելություն այդ խաղը, որտեղ ոստիկ չի խաղացել և թարմ վիճակում կլինի։ Արարատի հետ հանդիպումը ձեր նախնի թիմի համար։ Այո։ Ինչ արվում է, իրաց է, ինչ արժեր է պտիր ինձ իրանց հետո։ Այս խաղում արդեն երկու գոլի առավելություն եք, ինչ մեծ առավելություն է հաջորդ խաղում արդյունքի վրա կխաղաք, թե նաև կփորձեք գեղեցիկ խաղացք։ Խաղանք մեր ֆուտբոլը, ոչ մի բան չի նշանակում, մենք խաղանք մեր ֆուտբոլը, որտեղ ես նշել եմ, որ մենք ընկակառուցողական աշխատանքներ տանել, կար ժամանակ ունենք, ես նշել եմ, որ մենք մեր արդյունքները կակնկալ ենք 2015 թվականից արդեն արդյունքներ ուներ կլինի, բայց եթե կարողանանք սենց պահպանել, կարծում եմ, որ շատ էֆեկտիվ կլինի։ Ես նշել եմ, որ կառուցողական աշխատանքներից մեկը դա ամեն խաղին հաղթանակի տենչով մտնել խաղադաշտ, այսինքն սա հաղթողի հոգեբանությունը ձևավորում ֆուտբոլիստների ընդհանուր թիմի մոտ, այլ տարբերակ չեմ գտնում ու չեմ տեսնում։ Սա կարևորագույններից մեկն է։ Եվ վերջում նորիցելի առաջնության առաջիկա խաղի համար նշում եք, որ մրցակիցը հանգստացել է, իսկ դուք չէ, ռոտացիաների դիմելու հնարավորություններ Ալաշկերտում կա։ Չունենք, ես ասեցի, որ մենք ունենք հիմա երկու խաղացող, որ դուրս են մնացել, շատ քիչ է այսօր մեր հնարավորությունը, շատ մենք սակավաթիվ ենք մեր ֆուտբոլիստները, դրա հետ մեկտեղ նայեք, դու դաշտ ենք դուրս բերում են խաղացողների, որոնք երկար ժամանակ չեն խաղացել, հավայն պրակտիկա չունեն, վնասվածներից հետո են, այդ ճանապարհ չունեն, ուրիշ տարբերակ չունեն ես, այսինքն ընտրության հնարավորություն չունեն, ցենց ասեմ, բայց կարծում եմ այդ տղաները կանան առավելագույնը։